Բարև, եթերում Էպիկենտրոն լրատվականի Սոցիո լուր հավելվածի այս տարվա առաջին թողարկումն է։ Ես Արմինե Ավետիսյանն եմ։ Ինչպես միշտ, այսօր եւ յուրաքանչյուր թողարկման ընթացքում խոսելու ենք սոցիալական խնդիրների, արտագաղթի, մուրացիքների, հանրությանը հուզող հարցերի ու երկրի ղեկավարության դիրքորոշման մասին։ Սոցիալական անցուդարձը առաջարկվող տեսանյութում։ Աղքատության բարձր մակարդակը ամենառանցքային խնդիրը Հայաստանի համար եղել է կա եւ ցավոք կարող է դեռ երկար մնալ։ Ազգային վիճակագրական ծառայությունն է տվյալ հրապարակեց։ Պաշտոնական վիճակագրության համաձայն բնակչության 1/3-ը կամ ավելի քան 900 000 մարդ աղքատ է, նրանց ավելի քան 400 000-ը շատ աղքատ է, իսկ ավելի քան 80 000-ը ծայրահեղ աղքատ։ Ազգային վիճակագրական ծառայությունը աղքատության մակարդակի հաշվարկը կատարել է հարցում կատարելով մոտ 5000 տնային տնտեսությունում։ Այդ ընտանիքներին բաժանել են օրագրեր, որում ընտանիքի անդամները գրանցել սննդամթերքի ոչ պարենային ապրանքների եւ ծառայությունների վրա կատարած բոլոր ծախսերը։ Մանրամասն նկարագրություններով ապրանքի կամ ծառայության անվանումը, քաշը, արժեքը, վայրը, որտեղից է ձեռք բերել։ Անցած 2014 թվականին գործազրկների թիվը 2013-ի համեմատ աճել է գրեթե 18%-ով, գործազրկների 71.8%-ը կանայք են։ 16-ից 29 տարեկան գործազրկների թիվը կազմում է մոտ 23%, 30-ից 44 տարեկաններինը մոտ 22%, 55-ից բարձր տարիք ունեցող անձին 16% են։ Հայտարարել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության զբաղվածության պետական գործակալության պետը։ Ու քանի որ իրականությունը պաշտոնական թվերը իրականում այնքան էլ մոտ չեն իրար, պարզ է, որ պատկերն ավելի տխուր է։ Տարին չսկսված սկսվեցին այրիցիների բողոքի ցույցերը, կրկին պահանջում են մոտ 2 տարվա չստացած աշխատավարձը։ Օրերս նրանց է հանդիպել էներգետիկայի և բնական պաշարների նախարար Երվան Զախարյանը և պայմանավորվել, որ մինչև փետրվարի վերջ կստանան ևս 1 աշխատավարձ։ Նախարարը նաև տեղեկացրել է, որ գործարանի այն գույքը, որը հետագա գործարկման համար պիտանի չի լինի, կոլեկտիվի անդամներից ձևավորված հանձնաժողովի եզրակացությունից հետո միայն կհանվի վաճառքի։ Իսկ ինչ վերաբերում է այրիցի վերագործարկմանը, ապա համաշխարհային բանկը կատարում է տեխնիկական աուդիտ։ Սոցիալական վատ վիճակը հայերին տանում է երկրից։ Ազգային վիճակագրական ծառայության 1 այլ տվյալի համաձայն 2014 թվականի ընթացքում Հայաստանից անվերադարձ հեռացել է ավելի քան 47000 Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինչը 5000-ով կամ մոտ 12%-ով գերազանցում է 2013-ի ցուցանիշը։ Վերջին 8 տարվա պաշտոնական ցուցակի համաձայն Հայաստանից արտագաղթել է 330000 հայաստանցի, ոչ պաշտոնական թիվը հասնում է 380000-ի։ Անցած տարվա ընթացքում ավելի քան 22000 հայաստանցի հրաժարվել է քաղաքացիությունից։ Կառավարությունը հաստատել է մարտական գործողության հետևանքով չօգտագործվող հողատարածք ունեցող սահմանամերձ այն գյուղերի ցանկը, որտեղ իրականացվող գործունեությունն ազատվում է հարկերից։ Ցանկում ընդգրկված է Արարատի և Գեղարքունիքի մարզերի 1-ական, Վայոց ձորի մարզի 5 և Տաբուշի մարզի 24 գյուղ։ Որոշումն ուժի մեջ է մտել 2015 թվականի հունվարի 1-ին։ Վարչապետը նշել է, որ գնդակոծության հետ կապված ստեղծվել է հանձնաժողով, որը հաշվարկում է վնասը։ Կառավարությունը փոխհատուցելու է գնդակոծության հետևանքով քաղաքացիների կրած վնասը։ Անտուններ տարվա առաջին կանգառ անոթևաների ժամանակավոր կացարանում է։ 2013 թվականի դեկտեմբերի վերջին հաղթանակ գյուղի անոթևաների կացարանը տեղափոխվեց Վարդաշեն և միավորվեց Հանս Քրիստիան Կոֆոյետ հայդայնիական բարեգործական հիմնադրամի կացարանի հետ։ Այսօր միավորված կացարանում 99 անոթևան կա։ Ովքեր են նրանք, ինչ պայմաններում են ապրում, քանի օր կարող են մնալ կացարանում և ինչ ճակատագիր է նրանց սպասվում։ Հարցի պատասխանը ամփոփ տեսանյութում։ Լիբիլարեսի շիշ եմ հավակում, որ գողություն եմ անում, որ գողություն եմ անում, շիշ եմ հավակում, տանում եմ հավերում, շիշ է կոշկում, այդ է 5 դրա, 10 դրա, դե ես էլ չան տանում, որ ճարունեն այս, էչքի պտանում, ինդի թուրկտա ես հետա լիբիլարեսի։ Վաղաշակ Զաքարյանը շուտով 70 տարեկան կդառնա։ Մի ամբողջ կյանք ու չնչին ուրախ ակնթարթներ։ Հիշում է, դեռ ուսանող էր, երբ ուսումը կիսատ թողեց ու հանցագործ աշխարհին կապվեց։ Հետո էլ կյանքի սխալ քայլ կատարեց ու հայտնվեց ճաղերի հետևում։ 7 տարի է ինչ ազատության մեջ է։ Ազատություն, որ նրան ավելի շատ խուճապի է մատնել։ Տուն չունի, ընտանիք չունի, ոչինչ չունի։ Որ հավաքեմ ծրակի 1000 դրամ։ Էնի սիգարետ ու հաճելակ։ Ոչ մի չեմ հետաքննվում դիահատը։ Վաղաշակը ոչ մեկից նաև ծածկ չի խնդրում, իսկ դրա կարիքն էլ շատ ունի։ Ծերունուն տեղեկացնում եմ, Երևանում գործում է Հանս Քրիստիան Կոֆոյետ բարեգործական հիմնադրամի անոթևաների ժամանակավոր կացարանը։ Այնտեղ կարող ես ապաստան գտնել։ Հիմա էլ ճիշտ պահն է։ 100 շահառուի համար նախատեսված կառույցում 1 ազատ մաչակալ կա։ 100 շահառու է, մենք պետք է պահենք պետության կողմից նախատեսված 59 միլիոն դրամով և ունենք աջակցություն դանակ մեր Կոֆոյի դպրոցի կոմից
որը նույնպես հոգում է այս անօթևանների համար արդեն տնտեսական բլոկ, այսպես ասած, հա, պետությունը մեզ ֆինանսավորում է միայն սնունդ, որը երկու անգամ է նախաճաշ եւ ընդլիկ, էլեկտրոէներգիայի եւ գազի ծախսը եւ աշխատողների աշխատավարձը։ 2013 թվականի դեկտեմբերի վերջին ախտանեն գյուղի անօթևանների ժամանակավոր կացարանը տեղափոխվեց Վարդաշեն եւ միացավ Հանս Քրիստիան Կոֆոյդ հայդանիական բարեգործական հիմնադրամին։ Միավորված կացարանը մինչեւ այսօր 198 բնակիչ է ունեցել, որից 160-ը Երևանից է, մնացածը մարզերից։ 49 անձ կրկնակի վերադարձով է գրանցված, այսինքն մնացել է թույլատրելու 2 ամիսը դուրս գրվել ու կրկին գրանցվել։ Այս տարի կրկնակի վերադարձի 2 դեպք եւ նոր 7 բնակիչ ունեն։ Ունեն նաեւ նոր օրենք։ Կառավարության որոշմամբ անօթևան արդեն կարող է կացարանում մնա ոչ թե 2, այլ 3 ամիս, իսկ մնացած ամեն ինչ հին է։ Դողանալու 5 կարգ, կացարանում խմելու արգել և սննդի նույն գնացուցակ։ Մեկ անձի համար օրը 760 դրամ։ Նախաճաշին այսօր պետք է նրանք ուտեին հաց, կարակ ջեմ, թեյ, մակարոնով փլավ, կաթնաշոր թթվասեր և խտացրած կաթ։ Ինձ թվում է բավական է սա, մենք որևէ մեկը ստանա այդ կամ չենք ուտում, ինձ հավատացնում եմ, իսկ երեկոյան պետք է ուտեն հաց, պանիր, կարտոֆիլ խուզ, խաշած ձուկ, թեյ, թխված կաբլիթ և խնձոր։ Առաջ մենք կերակրում ենք օրը 3 անգամ և մարդիկ սովորում են անգործության, այսինքն եթե մարդը 3 անգամ ուտում է և ցերեկը նա ուտելու ժամն է, այսինքն ժամը 1-ից 2-ը ճաշի ժամն է, նա ստիպված էլ ոչ գնում է աշխատանք փնտրելու, ոչ աշխատանքի, այսինքն օրը 3 անգամ ուտի։ Ես գտնում եմ, որ պետությունը ճիշտ քայլի գնաց, այսինքն պետք է մարդը ուտեն նախաճաշ, անի և գնա որոնի իր աշխատանքը։ Աշխատանքի մասին ասեմ, լվացքատան նունապրաչիշն եմ, այսև լվացքատան աշխատող։ 59-ամյանելին արդեն 1 տարի է կացարանի բնակիչ է, նաև արդեն աշխատակից, լվացքատունը պատկանում է Կոֆոյդին, աշխատավարձի մասին չի խոսում, միայն ասում է, որ գոհ է, որ աշխատավայր հասնելու համար փող չի ծախսում, սնվում է տեղում, տան ու կոմունալ վարձ չի տալիս, վերջերս նաև մեկ այլ գործ է անում, արդեն կամավոր, խնամում է կառույցի մեկ այլ բնակչի, անվասայլակի նստած Ռոզային։ Ես դա չեմ անում, որ ինչ-որ մեկի կողմից վարձատրեմ, ճիշտը որ ասեմ, կարող օծանելի 20-ը վեր, կարող մի հատ բամբաներկական, ու նկարք սուրպրիզ։ Նելին հիմա փող է հավաքում, նպատակ ունի շուտով գնալ այստեղից ու իր համար բնակարան վարձել, ուժախքին անցյալից չի խոսում, ոչ մի բառ, միայն ասում է, կգնամ շուտով։ Նրա հակապատկերը 38-ամյա Արթուրն է, 4 ամիս է այստեղ է, 4 ամիսը փակվում է 4 սպատի մեջ ու կարծես կտրվում իրականությունից։ Ես տուն ունեի ժամանակին, թե քանի որ տան մեջ մեր շատ որ էինք, շատ էինք, նեղվածքեր որոշեցինք վաճառենք տունը, վաճառեցինք, քույրերս իրանց համար տուն առանգյուղում, իսկ ես շարունակեցի ապրել վարձով, տենց աշխատանք չգտա, այդ գումարը բոլորը վարձերի վրա գնաց, ես պահի դրությամբ ապագա չկա։ Ուղղակի գիտեք ոնց, սենց փակուղու առաջ եմ ես հիմա կանգնած ու կուզենա ինչ-որ մեկ ինձ ձերկ մեկներ, օգներ, բայց հասկանալով, որ օգուտ չկա, ում դիմեմ ես։ Պետք չէ դիմել կամ սպասել մեկի օգնությանը, պետք է ինքդ ոտքի կանգնես ու առաջ քայլես։ Հիմնադրամի աշխատակիցները շատ են Արթուրին այդ խորհուրդը տվել, սակայն անօգուտ։ Հիմա նրա համար աշխատանք են փնտրում ու խորհուրդ տալիս, անցյալի մտքերից կտրվել ու ներկայև ապրել, ինչպես դա անում են ընկերներ Սերգեյն ու Սարգիսը։ Ռուսաստանի դեպորտ են եւ դեկա այդպես էլ դուրս է մնաց։ Այստեղ ո՞նց է կարմարվել, ընկերներ ու ո՞նց է կապվում։ Սա դեպորտի ընկերներ են, շատ լավն են։ Շատ լավ է, ինձ մա լավ է։ Ինքան լավ է, որ դուրսը չեմ մնում։ Դուրսը մնայի կսատ գեի։ Մենակ ինքն էի մեկարում շաշկի խաղա։ Դասերը միշտ ստուգում է։ Հա, մենք ես ինքն եմ։ Առաջ որտեղ եք աշխատել։ Ես ուղիղ 18 տարի ա, կինո Ռուսիա, Փայլաբազար եմ տանում, ծանր գործից եմ։ Սարգիսը առողջական խնդիր ունի, դա է պատճառը, որ այստեղից դուրս գալու աշխատել չի կարող, շատերի պես, նայել է լռում անցյալի մասին, միայն ասում է, ամեն ինչ էլ ունեցել եմ, ընտանիք, տուն ու վերջ։ Այստեղ սակայն ոչ մեկը դեռ վերջակետ չի դրել։ Կացարանի ղեկավարությունը հպարտությամբ է պատմում, թե ոնց են զբաղվում, փնտրում ու վերականգնում իրեն շահառուների անցյալը, հարթում փաստաթղթերի խնդիրը ու փորձում միջամտել ընտանեկան խնդիրներին, որ իրենց բնակիչը հաշտվի ու տուն վերադառնա։ Օգնում են, որ մարդիկ գործ գտնեն, վերականգնում են կորած փաստաթղթերը։ Այստեղ
նաև նոր ընտանիքներ են ստեղծվում, երկու զույգ են ճանապարհել։ Լավն այսքանով սահմանափակվում է, կրկին գորշ իրականությունն է մոտենում։ Մի սենյակում ապրել անծանոթների հետ, նախկին կալանավորի կամ հարբեցողի հետ հաց կիսել ու հարմարվել, մնալու ես այնքան, մինչև կրկին կայանաս ու նոր կյանք սկսես։ Սոցիալական բազմաթիվ հարցեր ու օրեցօր սրվող ծայր աղքատության մեջ ապրող մարդիկ, ինչպես միշտ, մենք շարունակելու ենք մեր ուշադրության առանցքում պահել այս խնդիրները։ Եթերում Սոցիո լուրն էր, հաղորդում մեծամասնության համար։ Կհանդիպենք հաջորդ 5 շաբթին։